նախագահի հետ հանդիպում են ունեցել նախագահի հանդիպան հետ կապած դուրս են եկել գնացել նախագահի հետ հանդիպում հետո որ ասեն այդ բաները հանեն այդ նվակները դուց հանեն այդ խորոված մորոված այդ ամեն ինչը դուց վերացնեն դուց ծնողները իջնելուց ասեն են չեք ամաչում ինչու՞ մարեք այդ խորոված բաները կազմակերպեց երաշխությունը անջատեք չեք ամաչում ամուչի հլ այսօր հլա մեր հերոսներին չեն գտա մեր երեխեքին չեն գտա դուք այսօր ստե երաշխություն եք միացնում բան այդ ֆերմեն ծնողներին կեղտոտները ասում են բոմժեր այդ դրանք եղել են Հայկ Սարգսյանի ուղարկած շիշ բռնողի բոմժերը լսի ցավը տամ ես քեզ մեր հետ մի խոսք եմ լսի որ քո ախտերը կամ քո երեխան չլներ քեզ դուրս է գար այդ նվակը այդ հարցից պատասխան Նիկոլնա ին դուքի չի գալիս դրա համար այս նվակը այդ նվակը բանակի է ծածվինա առաջի բոմժերը նախ դե հավաքողներն են հավաքվածներն են իրաց բան չի մնացել իրանք պատասխան են տալու օրենքով չտան մեզ են պատասխան տալու էդի 100% էդի չի քննարկվում ծնողներին ասելուց ասել են բոմժեր ես իմ շիշ բռնողներ առաջի շիշ բռնողները դուք եք այս զիբիլներ այսօր շիշ բռնողները դեպիս դուք եք մանգալի հեռախոս բռնողները դուք եք հեռախոս բռնողներն եք մանգալի դե ամոթ էդ այս ամուրուքը մեկ էդ գերասի մի հատ կա դաշնակցության ես իմ ինչ էդ զիբիլը դրանք մտի պատասխան տան որ այսօր մարկա շեն չանաչում խառնել են այ ամո չի արա այսօր դու գիտեք գում եք գոնե վիրավորում արա այսօր էս հողի վրա որ դու կանգնած եք ոտի վրա կանգնում մեր հերոսների շնորհիվ եք ոտի վրա կանգնած այսօր որ էս իր ամեն ինչը կատարում եք դուք ձեր պրոստը ձեր աթորի կրվի համար եք եկել ոչ թե եկել եք գերի բերեք կամ գերիների խնդրում եմ ես ասեմ ժողովրդին մեկ էլ այս զիբիլներին հանգած շահարկեն մեր հերոսների երբլուրը անհետ կորածները չքաղաքականացնեն իրանց զիբիլ աթորների հետ կապված իրանք ոչ մի բան չեն արել միջև հիմա ու չեն էլ կարալու անեն այն որ վանեցյան էլ եմ ասում միշտ էլ ասել եմ որ ասում եմ կարամ բերեմ ինքը այսօր դավաճանա եթե մի մարդ կարմա գերի բերի ու չի բերում միջև առ այսօր նա թուրքա նա դավաճանա նա սրիկայա Այսօր սա աշխարհն է տենում նրանց կարգավիճակը։ Ես այսօր մի բան, ուղղակի ասես, ես մոտակա օրերս եթե հանգարծերի իրանք շահագործեցին մեր երեխեքին, շահագործեն մեր երեխեքին իրանք քաղաքականության մեջ, ասում եմ, սաղ ծնողներով ազգովի, որ այսօր ամեն վարկան ասում են օր ասեք դուրս գանք։ Մենք չենք ուզում իրանք հետ էլ եմ ասում Իրանց հետ ընթարվենք, բայց եթե իրանք չգան ներողություն չխնդրեն ծնողներից, իրանց պատ մեզանից, մեր ծնողներից, երաբլուրից, հերոսներից, նրանք պատժվելու են մեր կողմից, համ ծնողների, համ ազգի ժողովրդի կողմից, որտեղ էս երեխեքը, որ այսօր չկան, ովքեր որ զոհվել են, այսօր մեր ազգի մար են գնաց, այդ երեխեն իմը չի մենակ, այդ ազգի երեխեքն են Իսկ այս պահին որ փուլում է գերիների փոխանակման հարցը ինչ հանդիպումներ եք ունենում Ես հիմա հանդիպում ունենք պարոն Փաշինյանի հետ հանդիպումից հետո արդեն բաց կլինի որ փուլում է ինչ է կատարում բայց արդեն որ հիմա արդեն թողել են ճամփակա բացում են որ արդեն այդ որոնումները մեր հերոսների մարմինները որ արդեն տալիս են քիչ-քիչ արդեն կա անում են կա գործողություն կա հետո առաջ մենակ այսօր մի բան կարամ ասեմ որ սրանց նմանները պետք է մեր ազգի ժողովուրդը որ զտա ծառնով հայ է սաղ իմանան որ դրանք թուրքեր են թուրքեր Բաղրամյանում հավաքվածները զիբիլներ են այսօր որ եթե մի մարդ կա հերոսների ծնողներին կանվանեն բոմժեր ես դες մարդ չեմ տենում չեմ հասկանում այդպես մարդ որ իրա մեջ հայ ալնի ու տենց արտահայտություն ունի մենակ թուրքերը կարան այդպես մեզի խոսքի տես բան ասեն։ Լավ ես ընդդեմ չեմ էլ որ ընդդեմ է 100% իրաց այդ առնա հեղություններ ելնելու, բայց էլ եմ ասում, չի խոսափում։ Այդ առնա հեղությունը, այդ մարկած այդ, եթե չգան ներողություն չխնդրեն, 100% ելնելու իրաց այդ դժբախտ պատառներ, ամեն վարկան ամեն օր։ Մենք կորցնելու բան չունենք, ուժը մենք կորցնելու նա կորցնում ենք։ Պարոն
Արոման, իսկ ինչ կասեք Կոնիկ Գասպարյանի հայտարարության մասին, արդյոք պետք է բանակը խառնվի այս քաղաքական իրավիճակին։ Այսօր բանակը չի կարող խառնվի, որովհետև այսօր բանակը սաղ ճանաչում է, սաղ զինվորները մեր ճանաչում են, սաղ զինվորները մեր երեխեքն են։ Այսօր ոչ մի երեխա, ոչ մի զինվոր իր հերոս զոհված հերոս անհետ կորած ծնողների դեմ ոչ ոք չի ելնի։ Դա ես ձեզ ասում եմ 100%, 100%, որ դուրս գան 100% իրանց դեմ են դուրս գալու, ծնողների ազգի դեմ ոչ ոք դուրս չի գա։ Դա ես ձեզ ասում եմ 100%։ Այսօր իրանք հանկարծ չփորձեն ու խառնեն, էլ եմ ասում, մեր երեխեքին, մեր հերոսներին, իրանց քաղաքական աթոռների, իրանց զիբիլ աթոռների հետ։ Այդքան բան կասեմ։ Էլ եմ ասում, մենք կուսակցական չենք, չենք եղել ու չենք լինի։ Այսօր մենակ մեր կուսակցությունը մեր երեխեքն են, ուրիշ ոչ մի բան։